Պարոն Քոչարյան, Արցախում սկսված ռազմական գործողություններից հետո արդեն Ստեփանակերտը պաշտոնապես հայտարարեց, որ պատրաստ է զինաթափել պաշտպանության բանակը, գնալ և լաղ բանակցությունների Ադրբեջանի առաջ քաշած օրակարգով։ Երեք տեղի ունեցել այդ առաջին հանդիպումը մեր անկախության օրը հենց։ Ինչ է հայտնի ձեզ Հայաստանի իշխանություններին այդ բանակցություններից։ Հայտնի է, որ տեղ ունեցել հանդիպումը Եվլախում, տեսել եմ կադրերը և տեսել եմ պաշտոնական հաղորդագրությունը, թե ինչ հարցեր են քննարկվել։ Եվ մեր ժամանակ, օգտագործելով իմ պաշտոնական դիրքը, փորձել եմ ճշտեմ, էլ ինչ կարող եմ իմանալ այդ հանդիպման մասին։ Այդքանը կարող եմ ասել, բայց շատ ավելի հետաքրքիր էր մինչ այդ հանդիպումը, ինչու հասանք նրան, որ Եվլախում տեղ ունեցավ այդ հանդիպումը, երբ որ բազմաթիվ խնդիրներ կարող էին լուծված լինեին մինչև Եվլախյան հանդիպումը։ Շատ ամիսներ առաջ։ Ինչ նկատի ունեք։ Նկատի ունեմ, սկսած Արայք Հարությունյանի հրաժարականի պատճառներ այդպես էլ չհասկացվեց, այն հավաքը, որ կազմակերպված էր նոր նշանակված նախագահի նախաձեռնությամբ ընդլայնված նիստը, այդ դեպքում հարցեր առաջանում, արդյոք ամբողջ արցախյան էլիտան այդտեղ մասնակցում այդ քննարկումներին, եւ այդ որոշումը, որտեղ փաստաթուղթ հետագայում ծնվեց, որտեղ նշված էր, որ համաձայնվել են, որ Հայաստանի զինված ուժերը դուրս գան Արցախից, եւ որ Հայաստանի զինված ուժեր Արցախում գոյություն չունի։ Ում թելադրանքով դա արվեց, ինչի վերջին վատությունը արեցին այդ կազմը, եւ Արայիկ Հարությունյան այնտեղ որ նստած էր նոր նշանակված 22 ձայնով, հա, նախագահ կարգված, ոնց էր ասում, Շարամանյանը եւ Կողքարը Քարչունյանը, դեպսեք չհասկացվեց։ Այս process-ները ինչ-որ արագացում տրվեցին նման ինչ-որ գործողություններով, դրանից առաջ նաեւ հայտնված էր Արցախի տարածքում մեծ հին 100-ամյա, մի քանի 100 տարեկան դուբի ծառի տակ Ռուբեն Վարդանյանի կերպարանքով մի գործիչ, որը այդպես էլ հիմա անհետ կորել է։ Ինչի եկավ, ինչու դարձավ պետնախարար, ինչու դուրս եկավ, ինչու մասնակցեց այն խորհրդավոր գործընթացներին, որտեղ ինքը պետք է դերակատարում չունեցար, եւ վերջին հաշվով ունեցանք Եվլախը, իսկ դրանից առաջ, շատ ամիսներ առաջ, կար նաեւ ծրագիր, որ սկսենք երկխոսությունը Բաքվի հետ, բոլորը մերժում էին այդ հավաքվածները, պետք է անպայման սկսեին կրակել, որ նոր ասեին, որ գնանք սկսենք խոսել, գուցե այդ կրակոցներով փորձում էին արդարացնեին այն գործընթացը, որի մեջ մենք հայտնվեցինք։ Այսինքն շանս տրվեց հակառակորդին, որպեսզի ինքը գործողություններով ինչ-որ քաղաքական նպատակներ արագացնի, և արագացման մեջ մենք էլի մնացինք հայի վերջին խելքի հույսին։ Այսինքն նախորոք չարեցինք քայլեր, այլ գործողություններից հետո անում ենք քայլեր, որտեղ մենք ըստ էության հետևից վազողի դիրքում ենք հայտնվել։ Ինչ պետք է անային մի քանի ամիս առաջ Պարոն Քոչարյան, որ ասում։ Պապեյանը ծրագիր էր առաջարկում, եւ ես գիտեմ, որ այդ ծրագիրը ինքը պատրաստում է հրապարակի, թե ինչ կետեր էր ուղարկել որպես զրույցի թեմա, նաեւ ադրբեջանական կողմին, եւ այնտեղ կարծեմ 15 կետ կար, որից 13-ին ադրբեջանցիները համաձայնվել էին։ Եվ այստեղ նաեւ հələ խոսակցությունը, արդյոք պաշտպանության բանակը կարելի էր փրկել, եթե նրա անվանումը փոխեինք։ Այսինքն բանակը դառնում էր ոստիկանական գվարդիա, գուցե, բայց պետք էր խոսել Ադրբեջանի հետ։ Խոսակցության փոխարեն ստեղծեցինք պայմաններ, որպեսզի թնդանոթները խոսեն։ Այդ պայմանները հենց Արայիկ Հարությունյանի հրաժարականով էր եւ Ռուբեն Վարդանյանի հայտնությամբ, թող ուրիշ բանման չգանք։ Եվ վերջին հաշվով, եթե այդքան ազնիվ լինենք ինքներս մեզ հետ, պետք է դասեր այստեղից էլ քաղենք, թե չէ։ Ես հանրային հերթականությամբ հարցազրույցի ժամանակ ասացի, որ այն տպավորությունը ստանում, որ 44 օրյա պատերազմ ոնց որ թե դեռ չէր ավարտվել, նոր ավարտվեց։ Այդ կապիտուլյացիոն փաստաթուղթը սա էր, երբ որ մի հատ էլ Հայաստանի պետության նկատմամբ մի հատ խայտառակ, հա, փաստաթղթի մեջ տեսակետ ներառվեց, որ Հայաստանի զինված ուժերը պետք է դուրս գան։ Հասցեն, զինված ուժերը Արցախում չկան։ Ըստ ձեզ ո՞վ է գրել այդ տեքստը։ Այդ ձևակերպումը ես կարծում եմ առաջարկ է եղել Ադրբեջանի կողմից, եւ այնտեղ այդ հավաքին մասնակցված ընդլայնված նիստի բոլոր անդամներին դուր է եկել։ Եթե դուր չի եկել, այդ ձևակերպումը պետք է չլիներ։ Այնտեղ 4-ը նախագահ էր, 5-րդը գտնվում էր Երևանում, այդպես էլ Արցախում չհայտնվեց, խոսքը Ռոբերտ Քոչարյանի մասին է։ Բայց մենք չգիտենք, այնտեղ չենք, չէ՞, չենք պատկերացնում լիարժեք իրավիճակը, եւ չգիտենք ինչ պայմաններում է այդ հայտարարությունը։ Ես ու Եվ ասա է, արդեն Եվլախի իրողությունը,
քայլեր ինչպեսի հաջորդականություն կունենան, չգիտեմ, բայց ակնհայտ է, որ Արցախյան իշխանությունները իրենց բոլոր 4 պլյուս 1 նախագաներով համաձայն են այդ փաստաթղթին եւ սկսվել է գործընթացը, որտեղ կկանգնի մենք ոնց պետքա նոր իրողությունների հետ կազմակերպենք մեր կյանքը, այդ տեղը խնդիրը, որ մենք միասնական, համերաշ պետքա այս իրողությունը հաշվի առնելով այնուամենայնիվ այնպիսի քայլեր անենք, որպեսզի նախ Արցախի մեր ազգաբանակության անվտանգության խնդիրները լինեն առաջնային, սոցիալական խնդիրները լինեն առաջնային եւ Հայաստանի սահմանների ամրապնդումը պետքա լինի բոլորիս գեր նպատակը։ Եվ Հայաստանի զինված ուժերի օր առ աջ կայացնելը պետքա լինի յուրաքանչյուրիս գեր նպատակը, որտեղ վերջին հաշվով, որպեսզի Արցախահայությունը մնա իր բնակավայրերում, Հայաստանի սահմանները պետքա լինեն անառիկ։ Դրա հետ կապված սա ամենակարևոր թեզն է, որտեղ նախկինում հիշում եք, անդադ հակառակ թեզն էին ասում։ Հայաստանը կլինի, եթե Արցախը կա։ Մոռանալով, որ Հայաստանը պետքա միշտ լինի։ Եվ մեր պետականությունն է մեր բոլորիս անվտանգության երաշխիքը։ Հայաստանը ինչու էր դիտորդի կարգավիճակում հետևում Արցախում տեղի ունեցող ռազմական գործողություններին, պան Քոչարյան։ Դուք եք այդ տեսակետը ինչ ասում։ Հայաստանը երբեք դիտորդ չի եղել։ Երբեք դիտորդ չի եղել։ Հայաստանը երբեք դիտորդ չի եղել։ Հայաստանը միայն կարողացել է հնչեցնի, որ բավարարել է Արցախի իշխանությունների պահանջները ֆինանսական առումով։ Այս գրակոչների ժամանակ մենք ինչ արեցինք, Հայաստանն ինչ արեց։ Իսկ դրանից առաջ Հայաստանը ինչ արել, որպեսզի դիմակայող ուժերը կարողանան ինչ որ ժամերի կամ օրերի հնարավորություն ունենան մեր ազգաբնակության անվտանգությունը պաշտպանելու։ Բազմաթիվ քայլեր։ Բազմաթիվ։ Սկսած կադրային, վերջացրած սոցիալականով եւ այլն։ Այ հիմա էլ տեսեք, պաշտպանության բանակը շատ ինքը մարտունակ կառույցներ ունի։ Եվ մենք չենք կարող կորցնել այդ կադրային ռեսուրսը Հայաստանի եւ Արցախի անվտանգության միջավայրը ավելի ամուր պահելու տեսանկյունից։ Համամիտ չեք, որ այդ օրերին Հայաստան անգործություն է ցուցաբերել։ Ինչ չէր կարող մտնել պատերազմի մեջ, դա ակնհայտ է։ Մենք 120,000 հայրենակից ունենք այնտեղ։ Մենք հետ պատերազմյան Հայաստանը դեռ ունի անցնելիք ճանապարհ, որպիսի իր հստակ նպատակները կարողանա ճիշտ ձևակերպի երկրի անվտանգության կառավարման տեսանկյունից։ Իսկ այդ այնտեղ գտնվող մարդկանց անձնագրի մեջ գրած է, որ նրանց հովանավորը, երաշխավորը Հայաստան անվտանգության, Հայաստանի Հանրապետությունն է, պան Քոչարյան։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը կարողանում է այդ անվտանգությունն ապահովել։ Հայաստանի իշխանությունները ապահովելու են իրենց հնարավորությունների սահմաններում ամեն ինչ։ Հիմա դուք նորից հարցեք տալու, ինչու Հայաստանի զինված ուժերը չմտան մարտական գործողությունների մեջ։ Հայաստանի զինված ուժերը դեռ պետքա անցնեն ճանապարհ, որպեսզի կարողանան Հայաստանի սահմանները դարձնել անառիկ, եւ երկրորդը, Հայաստանի զինված ուժերը պետքա այն կորցրածը, որ շատ տարիների խորքից է գալիս, դարձնի իրականություն եւ տեսանելի լինի, որ Հայաստանի զինված ուժերն է Հայաստանի Հանրապետության երաշխավորը, որից պետքա բխի Արցախի ազգաբնակության անվտանգությունը։ Կներեք, եթե ստեղծվի իրավիճակ, որ Սյունիկը հայտնվի վտանգի տակ, կարող են իշխանություններն ասեն, դեռ բանակը վերականգնվելու ճանապարհին է եւ չի կարող օրինակ ներգրավել ռազմական գործողություններ։ Ոչ, նույնիսկ դուք որ ծառայությունից ազատված եք, դուք էլ ձեր բարձրախոսով գնալու եք պաշտպանեք Սյունիկը։ Ինչպես ձեր տղան պան։ Ինչպես նաեւ իմ զավակները, իմ կինը, իմ աղջիկը, որը Հայաստանի սահմաններից դուրս է, իր ամուսնու հետ գալու են այդ խնդրին ներդաշնակված մասնակից լինելու։ Նաեւ ձեր օպերատորը, որը ծառայություն անցել։ Իմ տղան Արցախում էլ մասնակցել փոքրս եւ միշտ էլ պատրաստ է ըստ պետության կողմից իրացված իրավական գործընթացների մասնակից լինի մեր երկրի պաշտպանությանը։ Այնպես որ այստեղ խոսալու թեմա չկա։ Պան Քոչարյան, իշխանությունները հատկապես բարձրաստիճան, արտաքին քաղաքականության մեջ ներգրաված, հա, պաշտոնական դիրքորոշում հայտնողները իրենց հայտարարությունները, ասելիքները համաձայնեցնում են։ Երեկ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ Արցախի քաղաքացիական բնակչությունը չի սպառնում, հա, ուղիղ սպառնալի քաղաքացիական բնակչության կյանքին այս պահին չկա, ասեց Նիկոլ Փաշինյանը, Արարատ Միրզոյանը լրիվ այլ բան ասեց Մակի նիստին, եւ Բայրամովը Փաշինյանի խոսքերին հղում անելով այտենց չեզոքացրեց, օրինակ Արարատ Միրզոյանի ելույթը, որը փորձագիտական շրջանակների կողմից օրինակ գնահատվեց հոյակապ։ Ինչու է այսպես հակասական
աշխատում Հայաստանի իշխանությունը։ Հասական աշխարհում են գտնվում։ Դիվանագիտության մեջ խոսքերի մանիպուլյացիաները ըստ էության տարբեր լսարաններին են ուղված։ Այն ինչ որ վերաբերվում է մեզ, մենք ամեն ինչ պետք է անենք որպես իշխանություն, պետություն, մեր անվտանգային խնդիրները բոլորս միասին լուծելու և ճանապարհ հարթելու, ավելի անվտանգ միջավայր ստեղծելու ճանապարհին։ Այնպես որ մի փնտրեք խոսքերի մեջ տարբեր հակասություններ։ Դուք հակասություններ միշտ գտնելու եք։ Խնդիրը իրական կյանքում իրականությունը որտեղ է։ Իրականությունը այսօրվա մեր Հայաստանում հետևյալն է. Արցախում ծանր իրավիճակ է առաջացել ռազմական գործողությունների արդյունքում, Երևանի փողոցներում բոլորը փորձում են լուծել իշխանության խնդիր։ Երբ որ նախորոք տեսնում եք ինչքան երիտասարդություն կա, ենթադրում եմ մեծ մասը ծնունդով Արցախից, որոնց մի մասը ուսանող է, մի մասը ուսանող չի, մի մասը այստեղ 94 թվականի հրադադարձով իրենց ծնողների տեղափոխվել են Հայաստան, մասնակցում են տնտեսական կյանքին, բայց վերջին հաշվով ծանրությունը իրենց վրա տարել են մեր Արցախում ապրող մեր հայրենակիցները։ Հիմա շատ ազնիվ կլիներ, որպեսի գոնե Երևանի փողոցներում կանգնած այս երիտասարդությունը մասնակից լինի մեր Հայաստանի անվտանգային խնդիրների լուծմանը, օրինակ, սկսած որ մեր պահեստազորի ձևավորման պրոցեսները տանում զինված ուժերը, 25-օրյա հավաքները անում, լայնածավալ ռազմական ինժեներական աշխատանքներ են գնում, որտեղ օտարներն են աշխատում մեր փոխարեն։ Ես հիմա այդ օտարներին համարում եմ մեզ ավելի հարինակից, նույն մեր հնդիկ եղբայրները։ Ինձ Փաշինյանի հրաժարականն են պահանջում, հիշում եք, որ այդ մարդկանց դանել բանը։ Չէ, չեմ հիշում։ Նախ բանակը պետք է բան չլինի որպես պատժամիջոց։ Իշխանությունն է։ Ելեմ ասում, ես ընդհանրապես ասում եմ, որ մենք պետք է ազնիվ լինենք և պատկերացում ունենանք, որ պայմաններում մենք կլինենք ավելի ապահովված։ Եթե որ բոլորս ունենանք այն գիտակցումը, որ անելիք ունենք։ Տեսեք, 44-ը պատերազմի վիրավորում ստացած մեր տղաները ավելի խոր ըմբռնում ունեն, թե ոնց պետք է մասնակցեն ապագայում նման խնդիրներին, բայց շատ-շատերը, որոնք այսպես կենտրոնացած են Երևանում տեղի ունեցող պրոցեսներին, որը կառավարվում է, ինքներ դա տեսնում եք, նույնիսկ Մարգարիտա Սիմոնյանի կողմից։ Օրինակ, ձեզ որպես լրագրող վիրավորական չի, որ տիկին Մարգարիտան ասում, դուրս եկեք փողոց։ Հիմա դուք կասեք, պարոն Պեսկովին դուրս եկեք փողոց։ Չի կասի, չէ՞։ Որտեղ ամեն մեկը իր ինքնիշխանության միջավայրում ինքնա կառավարում իր երկիրը, որում ժողովրդի տվասքով։ Հիմա Մարգարիտա Սիմոնյանը եւ այդպես ինչ որ անհասկանալի ինչ որ քաղաքական մեր դաշտում չգտնվող օտար ափերում կայացած գործիչները լրատվական դաշտը, լրատվական հիբրիդային պատերազմ տեղափոխել են Հայաստան իշխանության խնդիր լուծելու։ Հարց առաջանում, սպասում ենք, որ Եվլախում սկսեն գործընթացներ, ընդ որում ոչ Հայաստանի իշխանությունների կողմից, որպեսի Երևանում մենք լուծենք իշխանության խնդիր, իշխանությունը տրված իշխանություն։ Ինչ թողեք մարդիկ պահանջեն։ Թողում ենք, այն էլ ինչպիսի ժողովրդավարություն։ Այսպիսի ժողովրդավարություն աշխարհում ոչ մեկ չի գտնի։ Երբ որ ոստիկաններին քարով խփում են, հետո ոստիկանները երբ որ ասում են՝ «Մի խփեք», ասում են՝ «Ո՞նց, բա ժողովրդավարությունը»։ Բա մենք իրանք չունենք քարով խփենք։ Չէ, չունեն։ Դե հենց շենքեր չեն մտել, ինչպես որ դուք ախելը մնում էր շենքեր մտնեն։ Դե տեսել են 18 թվականին։ 18 թվականին թող իրենք իշխանությունը կարողանար իրեն պաշտպանել, ինչի՞ չկարողացավ, որտեղ որպես իշխանություն ինչ ուզում է, դա իրանց խնդիրն է։ Իշխանությունը պետք է կարողանա նաև իրան եւ պետությունը պաշտպանել։ Դրա համար հատուկ կառույցներ կան ստեղծված։ Կարո՞ն արևոր Փաշինյանը։ Ուշադիր լսեք։ Ես չգիտեմ, եթե կարողանային, կարող են կրակել։ Մարտի 1-ին վերջը կրակել են։ Ավելին, Ղարաբաղից բերել են 700 հոգի, որպեսզի այդ կրակելու մարդկային ռեսուրսի պակաս չունենան։ Այսինքն 18 թվականին, երբ որ ժողովրդի ընդվզում է եղավ, ուշադիր լսեք։ Հարցը տվել ես, ես պատասխանում նարեկ։ Մենք ոչ թե միշտ կարողացել ենք մեկս մյուսին, հա՞, խոսքը լսել, ուշադիր լսել։ Ինչ բացառում, որ կկրակեք։ Ես չեմ ասում, ասում եմ, պետական ինստիտուտների պահպանությունը գտնվում է պետական ծառայության ներքո, օրենքով նախատեսված։ Ես նախիկինով եմ ասել, եթե մտնեն պետական շենքեր, այդ պահպանության իրավասությունների մեջ է մտնում նաև շենքերի պաշտպանությունը։ Ինչո՞ւ կրակելով։ Դու օրենքը կարդալ գիտես։ Իհարկե։ Իհարկե։ Հիշում ես ոնց Վայնասուն դրեցին Քոչան Անդրանիկի պաշտպանության հանձնարարի նախագահ, ասում է կրակեն Քոչան Անդրանիկն, ասում է՝ «Մի մտեք պետական շենքեր, ձեր քաղաքական պայքարը, քաղաքական, հա, օրակարգը իրացրեք ձեզ տրված հնարավորությունների սահմանում, սահմանադրական ճանապարհով»։
Հիմա, տեսակ, նոյեմբերի 9-ից հետո ինչ արեցին։ Եկան, փորձեցին սպանել Արադ Միրզոյանին։ Կարաշ, չէ, Արադ Միրզոյանին նույնիսկ անձնական անվտանգության իրականացնողները կրակեն, չեն կրակել։ Բայց Արադ Միրզոյանին խփողները գիտեն, որ Արադ Միրզոյանը մահացավ, մանեն գալի Նիկոլ Փաշինյանին, հետո ինչ էր լինելու։ Իսկ հոկտեմբերի 27-ից հետո ինչ եղավ այս երկիրը։ Մինչ հիմա տակից դուրս չեն գալի։ Ուզում ասեմ, պետությունը եւ դրա համար նախատեսված կառույցները պետքա օրենքով սահմանված իրենց գործառույթները լիարժեք կարողանան անեն։ Հիմա դուք ասում եք նախկինում չկրակեցին, նախկինում որտեվ եթե կրակեն, կստացվեր, որ իշխանությունը կրակում է ինքը իր վրա։ Չկրակեցին իր վրա, որտեվ ժողովուրդը մի վայրկյան հետո նրանց բոլորին ոչ միայն այսպես տարիներ շարունակ փնտրել ոնց պետքա գողացածը հետ բերի, այլ պրոցեսներ կզարգանային, որից իրենք վախեցան, դրա համար չկրակեցին։ Այսօր ընտրված իշխանությունը պետքա իրեն տրված մանդատը լիարժեք իրացնի Հայաստանի պետությանը ոչ ներսից, ոչ դրսից որևէ վտանգ թույլ չտալու առումով։ Պան Քոչարյան, այս մարդիկ, բայց ո՞ր մարդիկ։ Փողոցում միտինգ ակցիա անող մարդիկ իրենք արդարացի պահանջ ունեն, ասում են մեր հարազատները մնացել են այնտեղ եւ վտանգված է իրենց կյանք, ասում են եթե Արցախը ասեցիք Հայաստանը եւ վերջ ու չպահեցիք, գոնե մեր հարազատների անվտանգությունն ապահովեք, ի՞նչ է իշխանությունը պատրաստվում անել։ Ես ասեմ, որ երեք դրա առաջ օրը, մինչեւ ձեզ հարցազրույց տալը, ես որպես հանձնաժողովի նախագահ մասնակցել եմ այդ խնդիրների հետ կապված մի շարք պլանավորումների եւ քննարկումների։ Թույլ տվեք դրա մասին չխոսեմ։ Եթե առաջին խնդիրը պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մեր Արցախի հայրենակիցները կարողանան մնան իրենց բնակավայրերում։ Երբ որ տարբեր իրողությունների կառնչվենք, պետությունը մեր պետք է ունենա դրանց հետ կապված տարբեր սցենարներ, Փաշինյան ինչքան գիտեմ ասես պլան A, B, G, ես կարծում եմ, որ Հայաստանի պետական մարմինները եւ ոչ միայն ուժային, բոլորը պետք է պատրաստ լինեն ամեն ինչ անեն Արցախահայության կարիքները հոգալու տեսանկյունից։ Իսկ այդ որ տեղեկությունը չեմ ասում, որ այնտեղ եւ ունենք տարբեր շերտերի, տարբեր ունակությունների որակական, նաեւ հմտությունների տիրապետող հսկայական բաներ, ուսանողություն, պաշտպանության բանակ, այսինքն դրանք բոլորը էլի մենք միասնական ենք այդ առումով, որ դա մեր երկրի կարևորագույն կարողություններն են կատարային տեսանկյունից։ Պան Քոչարյան, այն տեղեկությունները, որ տարածվում են, թե իբր կանայք երեխաները, տարեցները պետք է դուրս գան, իսկ տղամարդկանց շուրջ 30,000 հոգու թույլ չեն տալու, իսկ ցուցակներ կա, որ նրանք իրավունք չունեն լքել Արցախի հանրապետությունը, այս մասին տեղեկություններ ունեք դուք։ Ես կարծում եմ, որ Եվլախում քննարկումների միջավայրում պետք է փնտրել դրանց լուծումները, բայց պետք է նաև պաշտոնական հայտարարությունների մեջ էլ տեսնել նույն Արցախի հանրապետության իշխանությունները պետք է հստակ այս օրերի ընթացքում տան բացատրություն, ինչի են հասել բանակցությունների արդյունքում։ Առայժմ մենք ընդհանրապես տեսել ենք մի փաստաթուղթ, որտեղ շատ վտանգավոր թեզեր ենք տեսել նաև Հայաստանի համար, դա զինված ուժերին վերաբերող։ Բայց մենք գիտենք, որ պաշտոնական բանակի լուծարումը դա արդեն իրողություն է համաձայնեցված։ Հաջորդիվ ձեր բարձրացած հարցերը, ինչ լուծումներ կգտնեն, կարծում եմ այս երկու օրվա ընթացքում ավելի հստակություն կմտնի եւ Հայաստանն էլ կիմանա, թե այդ ուղությամբ ինչ ջանքեր պետք է դնի բոլոր ռիսկերը ավելի կառավարելի դարձնելու համար։ Եվ այնուհանդերձ, երբ որ Ստեփանակերտը պնդում է, որ Հայաստանի զինված ուժերը դուրս է բերվելու, եթե այդպես է, հա, այդ զինտեխնիկան, զենքերը ըստ էության ուրեմն պետք է գան Հայաստան, եթե պնդում են, որ Հայաստանը այնտեղ ներկայացված է զինտեխնիկայով եւ մարդկային ուժով։ Նախ այդ զինտեխնիկան պաշտպանության բանակի զինտեխնիկան է, դա Հայաստանի զինտեխնիկան չի։ Պաշտոնական բանակի զինտեխնիկան եւ պաշտոնական բանակը պետք է լուծարվի։ Չգիտես ինչի փաստաթուղթ գրված է, որ Հայաստանի զինված ուժերն են նշանակում զինտեխնիկան Հայաստանինն է։ Բայց ես մի քանի սցենար կա այս տեսակետից։ Ինչի, եթե այդպես էր եւ հնարավոր էր այսպեսի ված զարգացումներ, նույն Արցախի իշխանությունները պետք է մտածեին պաշտոնական բանակի ծանր տեխնիկան փրկելու մասին առաջնահերթ, երբ որ Լաչինի միջանցքը բացեր։ Իրենք պետք է նախաձեռնեն տեխնիկան տեղափոխեն ավելի անվտանգ միջավայր, որը Հայաստանի Հանրապետությունն է։ Իրենք դա չարեցին։ Չարվեց դա։ Հիմա դա կանցնի ըստ հայտարարությունների Ռուսաստանի իրավասության տակ։
Ռուսաստանը ոնց ուզի կնորոգի, կուզի կուտիլիզացնի, կուզի կտանի իր նպատակներին ծառայեցնի, կարող է տանի Ուկրաինա, չգիտեմ։ Բայց դա եղել է պաշտպանության բանակի ունեցվածքը, իրենք են ձեռք բերել, իրենք են իրենց անվտանգությունից ելնելով կուտակել այդ սպառազինությունը և դրանով են պաշտպանել իրենց ժողովրդին։ Հիմա դա արդեն մենք կորցրեցինք և այդտեղ կորցնելն էլ, կորցնողներն էլ պետք է այդ հարցերի պատասխանը տան իրենք, այլ ոչ թե ասեն Հայաստանի զինված ուժերը պետք է դուրս գան։ Հայաստանի զինված ուժերը այնտեղ չկան, բայց այդ տեխնիկան մենք արդեն պաշտպանության բանակը կորցրեց, բայց պաշտպանության բանակի մեր զինվորականությունը տարիների թրծվածությամբ հրաշալի նաև երկիր պաշտպանող մեր բաներն են, հայրենակիցներն են, նրանք այնուամենայնիվ պետք է իրենց կարողությունները ծառայեցնեն մեր անվտանգային միջավայրը ավելի ամուր դարձնելու տեսանկյունից։ Պարոն Քոչարյան, երեկ Նիկոլ Փաշինյանը նաև մի հանցագործության մասին բարձրաձայնեց, որ ինստեղության նաև մասնակից է եղել, որովհետև լսել է, իմացել է և քայլեր չի ձեռնարկել, նշեց, որ ռուս խաղապահը գնացել է Արցախցուն, համոզել է, տարել է, դաշտացել է, կարող ես քո գյուղատնտեսական աշխատանքները անել և տրակտորի մեջ ռուս խաղապահի կողքին կանգնած ադրբեջանցի Արցախցուն ադրբեջանցի դիպուկահարը կրակել է։ Այս մասին Հայաստանի իշխանությունները, եթե իմացել են, ինչու են լռել, ինչու են, եթե այդ հանցագործությունը եղել է, ինչու համապատասխան քայլեր չեն ձեռնարկել և հիմա նոր խոսում են այդ մասին, արդյոք չպետք է սրա համար պատասխանատվության տան նաև Հայաստանի իշխանությունները։ Ռուսաստանի հետ մեր համագործակցության տեսանկյունից և Ռուսաստանի պարտավորությունների տեսանկյունից Հայաստանը աշխատել է, որպեսզի շատ սրացումների չգնա և չի գնացել ՀԱՊԿ-ի շրջանակներում, մինչև հիմա էլ։ Դուք ասում եք, ինչի այդ մասին չի ասել, իսկ ինչ գիտեք, որ չի տեղեկացվել ռուսական կողմը, տեղեկացվել է, բայց դուք երեկ անվտանգության խորհրդի նիստում տեսաք, որ Ռուսաստանի ներկայացուցիչը Ստեփանակերտի փոխարեն ասես Խանկենդի, դա մեր ռազմավարական գործընկերոջ Բերանից շրթունքներից դուրս եկած տեսակետ է, որի մասին հաստատ ինքը հստակ մտածել նոր ասը։ Նախկինում դա կոչվում էր Ստեփանակերտ, հիմա դա կոչվեց Խանկենդի, դա նշանակում է Ադրբեջանի հետ նրանք ավելի ընդգրկուն հարաբերություններ են կառուցում, չգիտեմ ինչու, քանց իր տասնյակ տարիներ, այս գոնե հետխորհրդային տարիներին, երբ որ ձևավորվեր Հայաստանի և Ռուսաստանի միջև ռազմավարական գործընկերային հարաբերություններ։ Դուք արձանագրում եք որի, ինչու Երևանը քայլեր չի ձեռնարկում, օրինակ Ռուսաստանի հետ այդ փաստաթղթերը, որովհետև միայն ըստ էության փաստաթղթերով ենք մնացել դաշնակիցներ, դրանց այդ փաստաթղթերի հարցերը ինչու չեն լուծվում։ Հայաստանը բազմաթիվ հարցեր է իրականացնում, բայց նաև Հայաստանը չի մոռանում, որ Ռուսաստանի Դաշնությունը ներկայացված է Կովկասում, մասնավորապես Հայաստանում էլ և Արցախում նույնպես։ Եվ Հայաստանը հետևողականները պահանջվում, որպեսզի Ռուսաստանը նոյեմբերի 9-ի փաստաթղթի իրեն վերաբավված իրավասությունները դարձնի իրականություն գոնե հիմա, որպեսզի Արցախի ազգաբնակության անվտանգության տեսանկյունից իրենք այնուամենայնիվ իրացնեն իրենց մանդատը։ Եվ վերջում, պարոն Քոչարյան, ինչ է լինելու Արցախի բնակիչների հետ։ Արցախի բնակիչների հետ կապված մենք շատ, նախ ես ավելի հիմա որ կամ հետ, ավելի բարդ իրավիճակներից է մեր ժողովրդը դուրս եկել 90-ականներին, շատ ավելի բարդ, բայց ես չեմ ուզում գնամ հետ, նորից այդ հիշողությունները կամ առաջ, նա հաղթահարվել է։ Մեր սերնդակիցները այդ խնդիրը կարողացան լուծեն նաև Արցախի ազգաբնակության հետ ներդաշնակված համահունչ։ Եվ այսօր մենք ունենք, հանդիպում ենք արդեն այլ իրողությունների հետ, որտեղ այն ժամանակ բալանսը Հայաստանի և Ադրբեջանի այդքան ճչացող չէր, ռազմական բալանս։ Այսօր մենք հայտնվել ենք մեկ այլ իրողության մեջ և պետք է դասեր քաղենք մեր կրած պարտություններից և գլուխներս կախ կայացնենք մեր զինված ուժերի առջև դրված խնդիրները։ Երբ որ մենք դա հաջողենք, իսկ դա նշանակում է, որ այդ խնդրի շուրջ մենք ունենանք լիարժեք կոնսենսուս և համերաշխություն, նաև քաղաքական դաշտում։ Եթե այդ իրողությունը դարձրեցինք իրականություն, երբ որ Հայաստանի զինված ուժերը իր զարգացման տեմպերով կբարձրանավերև, Արցախի ազգաբնակությունը կլինի անվտանգ։ Հիմա արդյոք դա քննարկվում է նաև ռուսների հետ, ընդհանրապես եթե անհրաժեշտություն լինի այդ մարդկանց տարհանելու, Լաչինի միջանցքը ազատ լինելու է այդ առումով, թե ոչ։
Փաշինյանը այսօր կարողության նիստում այդ մասին խոսեց, նաև ասեց, որ կարծեմ մեկ երկու շաբաթ առաջ ինքը հանձնարարական տվել է փոխվարչապետին այս խնդիրների շուրջ որոշակի գործողությունների պլան մշակելու եւ կարծեմ մշակված է տեղաշարժման տարհանում բառը լավ բառ չէ այսինքն վերջնաշվում մեր խնդիրը նախ տարհանումը չլինի երկրորդը տարհանում որպեսի չլինի երաշխիքներ են պետք ավտոնկսան խորհրդի քննարկման երեկվա ամբողջ տրամաբանությունը երաշխիքներ ինչ որ ձև ունենալն է պարզվեց որ ռուսական երաշխիքը բավարար չի ուրեմն միջազգային այլ երաշխիք էլ է պետք գտնել եւ դարդարացնել իրականություն հնարավոր կլինի ուրեմն հայաստանի իշխանությունները հաջողեցին գոնե այս խնդրի լուծման հարցում Երկու շաբաթ առաջ ինչ էր Փաշինյանը նման հանձնարարական տալիս երկու շաբաթ առաջ գիտեիք որ Ադրբեջանը ռազմական գործողություններ է իրականացնելու Արցախում ռազմական գործողություններին պետքա սպասես քանի վերջնական խաղության փաստաթուղթ չկա միշտ պետքա սպասես տեսեք առաջ այդ հանձնարարականը տվել որովհետև վտանգներ էր նկատվում եւ նայվում էր եթե այս սցենարը զարգանա ինչ պետք է լինի մյուս սցենարը եթե զարգանա ինչ պետք է լինի մեր պետական գործողություն դե գիտեք ինչ հիմա ինչն է միշտ էլ պետք է իմանաս որ գործողություններ դու գիտեք որ վաղը կարող է լինի բարձրացի վաղը կանխես պետք է հայաստանի սահմանների ամրությունը այսօր 24 ժամ հետո պետք է իր որակական ցուցանիշներով պետք է նոր արձանագրում իրացնի այնպես որ եկեք ենթադրություններով չգնանք ունենք կոնկրետ իրավիճակ եւ այդ իրավիճակից բխող քայլեր։ Եկեք այդ քայլերի շուրջ լինենք համերաշխ եւ ես այդ առաջարկը անում եմ բոլորին։ Նաեւ փողոցում կանգնած այն երիտասարդությանը, որոնք հսկայական անելիք կարան ունենան սկսված մեր առաջնագծի դիրքերին գոնե ճանոթանալուց, այլ ոչ թե մեր սիրելի շինարական աշխատանքների ներգրաված օտարները պետք է ճանոթանան այդ աշխատանքներին, մենք էլ պետք է ճանոթանանք։ Պետք է շինջոկատներ էլ լինեն, ուսանողական շինջոկատներ էլ պետք է լինեն, չեմ ասում վաղը պետք է լինի, բայց դա պետք է մշտական պրոցեսի մեջ եւ ներգրավածություն ապահովելով մենք նաեւ մարդկանց սովորեցնում ենք ամեն մի քարու թփին տեր լինելու գաղափարը։ Բայց ազգային անվտանգության տեսակետից ապահով է, որ մենք օտար ազգերին տարել ենք դիրքեր առաջնագից աշխատանք։ Բոլոր ռիսկերը ոչ միայն հաշվի առնված, այլ նաև համապատասխան միջոցառումներ է իրացված, որպեսզի ձեր բարձրացած վտանգները չզոհացվի։ Պարոն Քոչարյան, եւ վերջում, ես արդեն որի երրորդ անգամն է վերջը եւ Չէ, ես թեմաները նկատի ունեմ վերջ ասելով։ Արդյոք այս իշխանությունը հայաց պատ Հայաստանի գործող իշխանությունը այդ ավելի ընդունել է Հայաստանում։ Ահա, այս բանը։ Մեր իշխանությունը, որը նաև ձեր համար է տարապում։ Այս գործող իշխանությունը չի մնալու հայոց պատմության մեջ Արցախ հանձնող իշխանություն։ Սպասենք պատմության արձանագրումները մենք չենք տեսնելու։ Մեր երեխաներն էլ կարող չտեսնեն։ Մի օր կհայտնվի Լեոյի պես մի հանճար, որը ճիշտ կձևակերպի բոլոր իրողությունները։ Եվ պատմության մեջ մնալու են նաև դավաճանությունները։ Այնքան դավաճանություն տեսանք այս ընթացքում, պատերազմի ընթացքում, դա էլ արձանագրվում չէ։ 44 օրյա քնիչ հանձնաժողովը դեռ իր աշխատանքը չի ավարտել եւ նոր ճակատ բացվեց այս վերջին գործողությունների արդյունքում։ Ես հանրայինի եթերից ուղիղ Արայիկ Հարությունյանին կանչել եմ, որպեսզի ինքը ներկայանա եւ պատասխանի հարցերին։ Ինչու հրաժարական տվեց նախ, ինչու հրաժարականից հետո նստել էր 22 ձայն ունեցող նախագահի կողքը եւ այդ բոլոր 4 նախագաները պլյուս 1-ը գտնում էր Երևանում, ինչ խնդիր էին լուծում, երբ որ փաստաթղթի մեջ նշում էին, որ Հայաստանի զինված ուժերը պետքա դուրս գա Արցախից։ Իմ հարցին ուղիղ չպատասխանեց։ Ուղիղ պատասխանեցի, շատ ուղիղ, սրանից ուղիղ էլ չի լինում։ Պատմությունը կարզանագրի ամեն ինչ, բայց պատմությունը մեկ-մեկ կրկնվելու այդպիսի բան ունի։ Ես չեմ ասում, որ պատմությունը վատ գույներով կրկնվի, ես ասում եմ, պատմությունը նաև առաջընթաց արձանագրի, իսկ դա կախված է մենք մեր պետության ինչքան կսիրենք, եւ այդ որ ասում եմ, բոլորս պետք է մասնակից լինենք, եւ այդ համերաշխությունը այդ հարցերի շուրջ պետք է լինի, ես ի նկատի ունեմ դա, ես պատասխանեցի ձեր հարցին։ Մենք անելիք ունենք եւ այդ անելիքը պետք է երիասնենք։ Շնորհակալ եմ։